Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, նաև հանրային ռադիոյի կայքում, YouTube-յան էջում, Facebook-յան էջում մեզ հետևողներ, թե այսօր ինչ մասնագիտություն ենք ձեզ ներկայացնելու, կիմանանք, երբ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին։ Յուրաքանչյուր զբոսավար իր երկրի կենդանի այցեքարտն է։ Իր երկրի պատմության, մշակույթի, նյութական եւ ոչ նյութական պատմամշակութային ժառանգության, ավանդույթների, սովորությունների ամենավառ կրողն ու ներկայացուցիչը, որի շնորհիվ այցելուներն էլ ավելի մեծ հետաքրքրությամբ կբացահայտեն օտար երկիրը եւ կհարստացնեն իրենց գիտելիքները, իսկ վերջում կտանեն միմիայն դրական էմոցիաներ եւ որ ամենակարևորն է նորից վերադառնալու ցանկություն կունենան։ Զբոսաշրջային ծառայությունների սպասարկում օտար լեզվի խորացված իմաց ցությամբ անչափ հաճելի, պահանջված, դինամիկ զարգացող մրցունակ ու հետաքրքրաշարժ մասնագիտություն, որ պահանջում է բազմակողմանի գիտելիքներ, հաղորդակցման գերազանց հմտություններ, բարձր պատասխանատվություն, ստեղծագործական մոտեցում, շփում տարբեր մարդկանց հետ։ Մարդիկ ճանապարհորդել են միշտ, բոլոր ժամանակներում, յուրաքանչյուր երկրում տեսնելու եւ բացահայտելու շատ բան կա։ Ծառայությունների ոլորտը գնալով մեծ թափ է հավաքում եւ զբոսաշրջության ոլորտում լավ սպասարկումը գերխնդիր է։ Հաշվի առնելով տեխնոլոգիական զարգացումը, գլոբալիզացիան եւ սպառողների փոփոխվող վարքագիծը։ Իմ զրուցակիցներն են Երևանի Պետական Հումանիտար Քոլեջի զբոսաշրջային ծառայությունների սպասարկում օտար լեզվի խորացված իմացությամբ մասնագիտության դասախոս Անահիտ Ստեփանյանը եւ նույն քոլեջի նույն մասնագիտությամբ դասախոս Արտավազ Զաքյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս տարի ասում են, որ ասենք ռեկորդային քանակով զբոսաշրջիկներ են ունեցել Հայաստանում։ Այս առումով ուրեմն այս մասնագիտությունը շատ արդիական է, ավելի է արդիական դառնում եւ կարծես այդ մասնագետների կարիքը շատ կա։ Այդպես է թե չէ։ Իրականում այդպես է, սա մենք կարող ենք փաստել նաև, ես կարող եմ հատկապես փաստել նաև իմ մյուս աշխատանքի բերումով, երբ արգելոց թանգարաններ այցելությունները շատացել են այցելությունները, միևնույն ժամանակ նկատում ենք զբոսավարի մասնագիտության պահանջարկ, որը այսօր շատ-շատ բացեր ունի, հատկապես յուրաքանչյուրը Վիկիպեդիայից կամ որևէ այլ բաց աղբյուրից ինչ-որ ինֆորմացիա կարդալով, հաճախ նաև օտար լեզուներով շատ վատ, եթե չասեմ անգրագետ ձևով ներկայացնում են Հայաստանի մշակույթը եւ Հայաստանի պատմությունը։ Այս առումով իհարկե շատ կարեւոր է պրոֆեսիոնալ եւ բանիմաց կադրերի պատրաստումը։ Եվ հետարքիր է այս առումով, ասենք հումանիտար քոլեջի, ասենք ավարտողները ինչ գիտելիքներ են ձեռք բերում։ Ես ասենք գիտեմ, որ դե լեզուների ուսուցում կա, բայց հետարքիր է, որ այ դե անգլերեն պարզ է, որ ասենք բոլորը սովորում են, բայց ես նայում էի, որ ամենից շատ մենք այսպես զբոսաշրջիկներ ենք ընդունում Ռուսաստանից, Վրաստանից եւ Իրանից, այդպես էլ ասենք մատուցվում համացանցում, երբ ես նայում էի ասենք լուրերը, բայց հիմա ես նայում եմ, որ ուրեմն եթե Ռուսաստանից են, ուրեմն ռուսերենի իմացություն է պետք, որը ցավոք ասենք վերջի տարիներին, եթե ավակ սերնդին չհաշվենք, որ խորհրդային միությունում ապրել են, ասենք մեր սերնդին եւ այլն, ասենք հիմա այդ ռուսերենի իմացությունը շատ է զիջում երիտասարդների շրջանում անգլերենին, ել չեմ ասում ասենք պարսկերենի իմացությունը եւ այլն, ասենք այս խնդիրները, որ հաշվի առնենք, որ երկրներից են գալիս եւ սա հաշվի առնվում է թե չէ, որովհետեւ ես հասկանում եմ անգլերեն դե մտածում են, որ բոլորը գիտեն, բայց ասենք ես կարծում եմ ռուսերենն ու պարսկերենն էլ չեր խանգարի։ Ռուսերենի իմացությունը բավականին բարձր մակարդակով է Երևանի Պետական Հումանիտար Քոլեջը իրականացնում։ Այո, շատ համագործակցության շրջանակում պահանջարկը եւ գործընկերների, այսպես ասած, հրահանգների արդյունքում հասկանում ենք, որ պահանջարկը մեծացել է ռուսերենի իմացության, անգլերենի, ռուսերենի, բայց այս վերջի տարիներին կարծես թե ուսանողների մոտ ավելի բարձր է անգլերենի իմացությունը, քան ռուսերենի։
Այդ իսկ պատճառով խնդիր ունենք նաև ռուսերենի լավ իմացության, բայց այդ հարցը Երևանի պետական հումանիտար քոլեջը պատշաճ ձևով իրականացնում է, որտեղ շատ բարձր մակարդակով ուսուցում է իրականացվում ռուսերենի, անգլերենի, մեզ մոտ կա նաև երրորդ լեզվի ընտրություն, դա գերմաներեն և ֆրանսերեն լեզվի ընտրությունն է։ Ես կուզեի իհարկե, որ պարսկերենն էլ ավելանար, որովհետև այ որ տեսնում ենք, դե մեր հարևանն է ու հոսքը մեծ է։ Այո, կարծես թե տարածաշրջանային լեզուների իմացությունը շատ ավելի խրախուսելի է այսօր։ Այ բացի այդ լեզուներից, ես կարծում եմ ինչ-որտեղ պիտի նաև լավ պատմություն իմանան, հա, թե սխալվում եմ, այ զբոսավորը ստեղության պիտի իմանա պատմություն, պիտի իմանա ճարտարապետություն, պիտի իմանա ազգագրություն, պիտի իմանա մշակույթ, ընդ որում մշակույթի բոլոր գրեթե ճյուղեր, կինոյից սկսած, ավարտած գրականությամբ եւ այլն, այսպես եթե լայն նայենք այս հարցին, պիտի լավ ճանաչի բնություն, լավ ճանաչի կենդանաբանություն, երկրաբանություն, ինչի չէ, որովհետև այս ամեն ինչի արդյունքում և ոչ միայն սրա ձևավորվում է այն տեքստը, որ դու ավտոբուսի մեջ որևէ վայրում, դա չասեմ պատմամշակութային հուշարձանում կամ որևէ այլ վայրում, տեսարժան վայրում կամ ճանապարհին դու ներկայացնում ես քո զբոսաշրջիկին։ Հետևաբար պատմություն, ճարտարապետություն, հուշարձանագիտություն, երկրաբանություն, աշխարհագրություն, կենդանաբանություն եւ այլ եւ այլ, բուսաբանություն, նաեւ գրականություն, բավական խորը գիտելիքներ են պահանջում, ինչը քոլեջի կրթական համակարգի եւ քոլեջի կրթական դիսցիպլինների մեջ մտնում են։ Այսինքն այդ առարկաները, որ դասավանդվում են, ձեր այս նշած բավականին այս լայն ընդգրկումը, որ կար, արտացոլված են այդ առարկաները։ Լայն իմաստով այո։ Այսքան պատմություն են անցնում, բնականաբար անցնում են պատմություն, դա նաև պետական ծրագրի մաս է, անցնում են համաշխարհային պատմություն, մշակույթ, ազգագրություն, հուշարձանագիտություն, թանգարանների մասին բավական լայն և թանգարաններ են այցելում շատ հաճախ, նաև գրականության դասերը և հայոց լեզվի և գրականության դասերը, աշխարհագրության կրթական մաս կա, այսինքն լայնը։ Հիմա այ որ գանք քոլեջին, դե պարզ է քոլեջը գիտենք, որ ասենք նույն այս ավագ դպրոցի ծրագիրը պիտի իր մեջ ներառի, այսինքն քոլեջ գալիս են 8-ին ավարտելուց հետո, հա, 9-ը բազային կրթությամբ, նաև կարող են գալ 12 ամյա բազային կրթությամբ, այո, կարող են գալ 9-ը, երևի սովորեն քիչ ավելի, քիչ, այո, 9 ամյա բազային կրթությամբ սովորում են 4 տարի, որից 1 տարին հանրակրթական ծրագիր են իրականացվում, 3 տարին արդեն մասնագիտական, իսկ 12 ամյա արդեն կրթությամբ ուսանողը, երբ որ ընդունվում է, 3 տարի մասնագիտական կրթություն է անցնում։ Դե այսինքն պարզ է, որ անցնում են բոլոր այն առարկաները, նաև որ կա հանրակրթական դպրոցներում այդ բլոկում կա։ Եվ այ դե նաև ես գիտեմ, որ երբ որ գերազանց են ավարտում, առավելություն են ստանում, կարող են ասենք շարունակել բարձրագույն ուսումնական հաստատություն երկրորդ կուրսից, հա, հերակա։ Այո, կարող են շարունակել։ Ունենք մի շարք համագործակցում ենք մի շարք բուհերի հետ, որտեղից մեր ուսանողները կարող են երկրորդ կուրս տեղափոխվել հերակայով, ոչ թե արկա կրթությամբ, շարունակել իրենց կրթությունը, դա պետ համալսարանն է, մանկավարժական համալսարանը, կարող են գնալ Սլավոնական, կարող են գնալ Բրյուսով, տարբեր համալսարաններ կարող են դիմել։ Հայտերի քանակը տարվավերջ պարզ է դառնում, որքան հայտով կարող են դիմել, կոնկրետ քանակ է ներկայացվում բուհերի կողմից, և ուսանողները մասնակցում են, մրցույթը շատ բարդ է, որովհետև շատ ունենք լավ գերազանց սովորը ուսանողներ, մրցակցությունը բարձր է այս առումով։ Ենթադրում եմ, որ երևի շարունակում են լեզվի, հա, գծով, թե այլ… տարբեր, հա, համալսարանի մշակութաբանություն… Պարտադիր չի լեզուներով, իհարկե գերակշռում ար լեզուները, բայց մշակութաբանություն են ուսումնասիրում, աստվածաբանության ֆակուլտետ են ընդունվում, ուսանողներ ունենք, ովքեր այլ ոլորտ են տեղափոխվում տարիքի և նաև մտահորիզոնի բարձրելով և զարգացնելու արդյունքում, այնպես որ ոլորտում կան և կրթական համակարգում
զբոսաշրջիկներում դիմում են եւ բավական շատ են նաեւ զուգահեռ աշխատողներ։ Այս հետարքիլ է, որ այս վերջի տարիներին բարձրագույն ուսումնական հաստատությունները մասնագիտությունների որոշ, ես նույնիսկ ասեի բավականին շատ խնդիր ունեն լրացնելու տեղերը, որ մարդիկ, ասենք, հատկապես բնական գիտությունների գծով, ասենք, չգիտեմ, ֆիզիկա, մաթեմատիկա եւ այլն, նույնիսկ ասենք ասում են, որ այն պետ պատվերով տեղերն էլ խնդիր կա լրացնելու։ Այ ձեզ մոտ ինչպես է այ այս միջին մասնագիտական կրթությունը, ինձ թվում է պիտի դրանից շահեր, ինչ որ առումով ես միշտ ասում եմ, որ ես դա համարում եմ նաև բացասական իհարկե այդ մասնագիտությունների արցում, բայց դրական ինչ առումով, որ եթե առաջ այդ դիպլոմը որպես թուղթ շատ կարևոր էր եւ մարդը կարող էր ասենք այդ մասնագետը չլինել, բայց այդ թուղթը ունենալ, այսօր քանի որ այս մասնավոր ընկերությունները շատ ավելի շատ են եւ աշխատանքը, գիտելիքը ավելի կարևորվում է, քան այդ թուղթը ինչ որ առումով, եւ ասենք գործատուն այդքան թղթին չի նայում, ինչքան գիտելիքին, այդ թուղթը դառնում է ոչ պարտադիր ինչ որ առումով, եւ ասենք միջին մասնագիտական կրթությունը պիտի որ շահեր սրանից ինչ որ առումով, որովհետեւ արդեն ոչ թե թուղթն են նայում, այլ գիտելիքը, եւ շատերը ասենք այդ միջին մասնագիտական կրթությունը ձեռք բերելով շատ ավելի կարճ ժամկետում գտնում են աշխատատեղ։ Այս առումով ձեր մոտ փոփոխություն կա թե չէ տեղերի հարցում լրացնելու եւ այլն։ Տեսեք, գանք սկզբից, կրթությունը արտացոլում է ժամանակի տենդենսները։ Եթե սովետական միության ժամանակ պատմության ֆակուլտետը հատկապես նաև ոչ միայն պատմաբանի եւ գիտությամբ զբաղվողի տեղ էր պատմության ուսուցչի, այլ նաև կուսակցական հրահանգիչների շատ էին գոնե։ Այսօր տեխնոլոգիական կրթության ժամանակաշրջանը շատ մեծ հաշվով եւ TT ոլորտը, IT ոլորտը եւ դրան հարակից ռոբոտաշինություն եւ այլն բավական մեծ են, եւ այսօր նաև ուսանողների բնական գիտություններ կամ հումանիտար կրթությամբ ուսանողների քիչ են, որովհետև տենդենցին են տրվում։ Սա մի կողմից լավ է, որովհետև աշխատաշուկան պահանջ ունի եւ տալիս է։ Միջին մասնագիտական կրթությունը ինչ որտեղ սրանից նաև շահում է, մեր մասով կարող եմ ասել, որ մենք ազատ տեղ չունենք, ավելին բավական լուրջ քննարկումներ են լինում ընդունելության ժամանակ, այն առաջինը ինքնա որ երեխանա փաստաթղթերը բերել, ում գնահատականները, այլ հարակից որ գնահատականներն են ավելի բարձր, որ ընդունելությունը իր բնական կարգով կատարվի եւ ընդունեն, այնպես որ մենք ազատ տեղեր այս մասով չունենք։ Սա նաև զուգահեռ բերում է հաջորդ խնդրին, ինչպիսի կրթություն տաս, ինչպիսի կրթական մոդել մշակես եւ ինչ բազա տաս, որպիսի միջին մասնագիտական կրթություն քոլեջը ավարտողը իրեն այսպես այդ թերի բարձրագույն ժամանակին այդպիսի բան է, ինչ ասում, կամ միջին մասնագիտականը այսպես չդառնա գլուխը կախի բարձրագույն ավարտացի հետ։ Երբեմն մենք դիտարկում ենք, ես նաև իմ աշխատանքի բնույթով շփվում եմ նաև բուհերի ուսանողների հետ, կարող եմ ասել, որ շատ դեպքերում նույնիսկ մի քանի գլուխ բարձր են միջին մասնագիտականի ուսանողները, պատճառը շատ պարզ է, սովորելու նկատմամբ ցանկությունը շատ մեծ է, այսինքն ինքը արդեն գալիս է ցանկանալով սովորել, հետագայում իր տարիքի եւ բնականաբար նաեւ առանձնահատկություններից ելնելով, սա բերում է նրան, որ ինքը տեսնում է, որ այդ նույն բանը կարդում են իր մոտ համարսանում էլ, ինչ տարբերություն են այստեղ կլսա։ Չէ, նաեւ ես մտածում եմ, որ ապագան STP քոլեջներին է ինչ առումը, ոչ թե ավագ դպրոցներին է, որ մարդիկ ունենում են լրացուցիչ, կարող են ունենալ մասնագիտություն, ասենք կարող են սա ավարտել, հետո ասենք փոխել մասնագիտությունը մի տեղեր, իսկ մի այլ մասնագիտություն ձեռք բերել բացրագույն, ասենք հաստատությունում, եւ այսօրվա պայմաններում, երբ ինչ որ շատ բաներ են արագ փոխվում, այդ լրացուցիչ մասնագիտությունը չի խանգարի, եւ կարծում եմ շատերը դա էլ երևի գիտակցում են, չէ՞, այդպես չի։ Տեսեք, մեր մասով զբոսաշրջություն, թվում է թե այսպես տարածված մասնագիտություն հիմա շատ բուհեր ունեն եւ այլն,
Մեր մոտ բավական հետաքրքիր է, որ մենք նաև լեզուների խորացվածությամբ, հետևաբար եթե ինքը իր տեղը չգտավ զբոսաշրջային ոլորտում, կարող աշխատել թարգմանիչ, թարգմանչության զբաղվել, հազար մի այլ աշխատանք գտնել սպասարկման ոլորտում թեկուզև։ Այնուամենայնիվ շատ քիչ են այդպիսիները մեր մոտ, հիմնականում տեղավորվում են զբոսաշրջային կազմակերպություններում կամ արդեն շարունակում են իրենց կրթությունը բուհերում, ավելի այսպես այն ինչ որ չի տալիս միջին մասնագիտականը ստանալու համալսարաններում։ Այ հետաքրքիր է, որ այսպես ես միշտ հարցնում եմ, թե ինչ սերն է գերակշռում, այսօր մասնագիտություններ կան, որ նայում ես, ասենք, բոլոր աղջիկներ են, քիչ մասնագիտություններ կան, որ տղաները այսօր ավելի շատ են, իսկ առաջ ասենք կային մասնագիտություններ, որտեղ աղջիկները կանայք կարծես մուտք չունեին, այսօր ասենք շատ մասնագիտություններ, որոնք թվում է, թե եկամտաբեր չեն, ուրեմն տղաները այնտեղ չեն գնում բացարձակ, ինչ որտեղ հասկանալի է, միշտ մտածում որ հա պիտի վաստակեն եւ այլն։ Այ ձեզ մոտ ինչպես է, ես ենթադրում եմ, որ էլի լեզուներ են, ինչ որտեղ այդպես, չգիտեմ, չարքաշ աշխատանք չի համարվում, գուցե աղջիկները ավելի շատ են, թե սխալում են։ Այո, ճիշտ է, աղջիկները ավելի շատ են, այդ տենդենսը երևում է, եւ բոլոր տարիներում աղջիկները միշտ ավելի շատ են եղել զբոսաշրջային այս մասնագիտության սովորողները, քան տղաները, բայց ունենք տղաներ, այնպես չի, որ չունենք, տարբեր տարիներին դրանց թիվը կարող են փոխվել, այսինքն մեր մյուս մասնագիտություններում հնարավոր է ուրիշ մասնագիտություններում ավելի շատ նկատվեն, ընդհանուր առմամբ քոլեջում կան բավականին շատ տղաներ կան, բայց ըստ մասնագիտությունների տարիներ կան, որ զբոսաշրջային այս մասնագիտության սովորող տղաները բավականին շատ են, մի 10 երևի եւ նույնիսկ ավել, բայց տարիքա որ քիչ են, 1 կամ 2։ Հիմա ասում են, թե զբոսաշրջության տարբեր ուղություններ կան, չգիտեմ, պատմական, կան նաև ինչ-որ սպորտային եւ այլն, հա։ Հիմա ըստ ձեզ այս ուղությունները Հայաստանում այս բոլորը կան, թե ինչ-որ մի քանիսն են կամ չկան, եւ արդյոք դրան ուշադրություն ուսուցման հարցում պետք է դարձնել, թե չդարձնել, դե ասենք արտերկրում, որտեղ բնակչությունը շատ մեծ է, նեղ մասնագիտացումները ավելի շատ են, բայց Հայաստանում ես չգիտեմ, ասենք այս նեղ մասնագիտացում գուցե դա արդեն բարձրագույն ուսումնական հաստատության խնդիրն է, բայց արդյոք կա անհրաժեշտություն, թե չկա, ասենք, չգիտեմ, էլի դուք գիտեք, այդ բազմաթիվ հիմնարկություններ կան, չէ՞ այսպես։ Շատ լավ, տեսեք, մշակ ու այդ պատմություն կարող ես գտնել քեզ, թվում է Հայաստանը լավ պատմություն ունի, կամ իրականում այդպես է, հա, պատմություն մշակույթ ունի, եւ գուցե քեզ թվա, թե Տանզանիայում օրինակ պատմություն չկա, ներկայացնողից է։ Հայաստանում զբոսաշրջային կազմակերպությունները, ովքեր այսպես, հիմա ասենք էքստրեմալ տուրիզմ են կարող, այո, իհարկե, ցանկացած տեղ կարող ես դու գտնել էքստրեմ, ցանկացած տեղ դու կարող ես գտնել մշակույթ, ցանկացած տեղ դու կարող ես գտնել գաստրո կամ էնո տուրիզմ, այսինքն այստեղ ինչպես են ներկայացնում, այստեղ դա էլ հիշեցնում եմ, երևի խոհանոցել պիտի իմանամ, այո, հա, միանշանակ գաստրո տուրիզմ կամ գինու տուրիզմ եւ այլն, հետեւաբար դու պիտի տուրիստական կազմակերպությունները Հայաստանում, իհարկե հաշվի առնելով Հայաստանի հնարավորությունները եւ իրենց հնարավորությունները, իհարկե առաջարկում են այն ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, էքստրեմալ տուրիզմ, գաստրո տուրիզմ, մշակութային տուրիզմ, պատմական տուրիզմ, կրոնական տուրիզմ, չգիտեմ, առողջարանային, հա, առողջարանային թռչնադիտումներ են կազմակերպում, ձկնորսության համար են գալիս, բնություն գալու նաև, լեռնագնացություն եւ այլն, այսինքն կա այդ հնարավորությունները, շուկան ինչպիսին է, այստեղ բավական մեծ հարցեր կան, որովհետև մի բան է Grand Canyon-ում էքստրիմանել, մի բան է Հայաստանում իր փոքր հնարավորություններով, սրանք մասշտաբներ են, որոնք արդեն շուկա են ձևավորում, դրանից բխող ամեն ինչով։ Այ հետաքրքիր է այն առումով, որ նաև այդ ուսուցումը թեորիան եւ պրակտիկան, որովհետեւ ասենք մեզ միշտ ասենք առաջ մեղադրում էին, որ մենք թեորիա ենք սովորեցնում, պրակտիկա չկա մեր հաստատություններում,
Այ ձեզ մոտ ինչպես է, ես չգիտեմ, ասենք գուցե բարձրագույն հաստատություններում ավելի երևի հեշտ է պրակտիկան, ենթադրում եմ, չգիտեմ, այ ձեզ մոտ ինչպես է, այ թեորիայից բացի պրակտիկ այդ ուսուցումը, չգիտեմ, այլ կազմակերպությունների հետ եւ այլն, դա այդ կապերը կան, հնարավոր է թե հնարավոր չի, ինչպես է, կամ գուցե արդեն մարդիկ, որ աշխատում են, գալիս են զուգահեռ, որ գիտելիքները ավելացնեն, կասա թե չկա, ինչ վիճակի է սարումով։ Շատ լավ ներկայացնեմ, այո, շատ ստեղ կարևոր հարց է, այս թեորիայի եւ պրակտիկայի հարցը։ Տեսեք, իրականում սենց այսպես որ նայենք, դիտարկենք, համալսարաններում տեսական մոտեցումները ավելի շատ են, քան գործնական։ Կոլեջիում սկզբունքայնորեն գործնականն ավելի շատ է, քան տեսականը։ Երևի հնարավոր է։ Այո, հնարավոր է եւ կազմակերպում ենք։ Ուրեմն կոլեջիում 2017-ից 21 թվականներին ներդրվեց գերմանական միջազգային համագործակցության կրթություն եւ ուսուցում, մասնագիտական կրթություն եւ ուսուցում, մասնավոր հատվածի զարգացում ծրագիրը, GIZ ավելի հայտնի է լայն հանրության շրջանակներում, GIZ-ը ներդրեց այս ծրագիրը, դուալ գործնական ուսուցում, այսինքն գործնական միջավայրում, ավելի պրակտիկ միջավայրում, գտնվելով իրական միջավայրում, ուսանողը իրականացնում է իր դուալ գործնական ուսուցումը։ Սա ինչով է տարբերվում նախկին, կարող ենք ասել, արտադրական պրակտիկաներից, որ իրենք այս գործնական ուսուցման մեջ գտնվում են երկրորդ կուրսից սկսված։ Երկրորդ կուրսից սկսված։ Դուալ գործնական ուսուցումը իր ձևով բաժանվել է երկու մասի՝ դուալ գործնական ուսուցում 1 եւ գործնական ուսուցում 2-ս ունենք։ Դուալ գործնական ուսուցում 1-ը դա էքսկուրսիաների երթուղիների կազմակերպումն է, որը իրականացնում է պարոն Սակյանը, իսկ դուալ գործնական ուսուցում 2-ը արդեն կազմակերպվում է 4-րդ կուրսում, այն է, որ ուսանողը արդեն մասնագիտական բազում մոդուլներ ուսումնասիրելուց հետո անցնում է իր գործնական ուսուցումը հյուրանոցային համալիրներում, տուրիստական կազմակերպություններում եւ 3-րդը դա թանգարաններում։ Թանգարանների ներգրավումը այս հարցում քիչ ավելի ուշ է եղել, կարևորել ենք նրանով, որ ուսանողը ծանոթանա նաև պատմությանը, մշակույթին, գիտությանը թանգարանների միջոցով եւ թանգարանների կողմից իրականացվելիք բոլոր միջոցառումներին ուսանողները լինում են մասնակից, ներգրավում են բոլոր այլընտրանքային կրթական ծրագրերում, մասնակցում են, ունենում են իրենց սեփական նախաձեռնությունները, աջակցությունը թանգարանում, այս հարցում օրինակ թանգարանների միջազգային օրվա հետ կապված կամ նաև թանգարանային գիշերների, փառատոնների միջոցառումների շրջանակում մեր ուսանողները այստեղ շատ կարևոր, կարող եմ ասել, դեր են խաղում, որովհետև այդ ժամանակ իրենք միշտ ունենում են կամավոր ուսանողների կարիք, այստեղ մենք նաև այս խնդրի լուծումն ենք առաջարկել թանգարանների հետ համագործակցելով։ Դե թանգարանները ես նայում եմ հիմնականում 90%-ը, ասենք, պետական են, այն առումով, որ պատկանում են, ասենք, հիմի մշակույթի նախարարությունը, դա այդ online-ված կրթության եւ այլն, դա հերթ է, հեշտ է, կարծում եմ, բայց այ զբոսաշրջային այդ ծառայություններ մատուցող այդ ընկերությունները, դե բոլորը կարծես մասնավոր են, եւ այ նրանց հետ այ այդ հարաբերվել ինչպես է, ցանկություն նրանք դրսեւորում են, թե չէ, որտեւ երևի խնդիր է, ենթադրում եմ, թե այդպես չի, այ ծառայությունների, ասենք, պրակտիկա ունենալ զուտ, չգիտեմ, ասենք, արդեն փորձառու զբոսավարը, ասենք, զիջի տեղը ինչ-որ առումը, որ նա վարի եւ այլն, այս հնարավոր է թե չէ։ Չի զիջում տեղը, ստեղ զիջելու հարցը չի դրված, սկզբում, երբ որ ներդրվեց ծրագիրը, այո, սկզբի ժամանակները մի քիչ դժվար էր գործընկերների շրջանակ ունենալը, բայց մենք ունենք գործընկերներ, բավականին կայուն գործընկերներ, դրանք շատ հայտնի զբոսաշրջային կազմակերպություններ են, հյուրանոցային համալիրներ, ինչպես միջազգային ցանցեր, այնպես էլ տեղական ցանցերի հետ ենք համագործակցում, այստեղ ուղղակի բացատրվում է երկուստեք
շահավետությունը երկուստեք, ինչումն է կայանում, երբ որ գործատուն լուծում է իր ապագա աշխատակցի հարցը, այսպես, որովհետև շատ են հյուրանոցները դուր գործակալությունները, չէ, կարծես թե, բայց լավ մասնագետի կարիք կա ոլորտում, իրականում փաստում են մեր գործընկերները իրենց մոտ, տեսեք, մեկ տարի ուսանողները շաբաթական մեկ անգամ ազատվում են դասերից և իրենց գործնական ուսուցումը դա իրենց դասապրոցեսի մի մասն է կազմում, անցկացնում են տվյալ կազմակերպությունում, այսինքն մեկ տարի շարունակ ուսանողի հետ աշխատանք է տարվում և ավելի շատ կարճ աշխատանք է տարվում տեսական առումով, քան գործնական առումով։ Ուսանողները բավականին տեսական գիտելիքներով հագեցված գնում են գործնական միջավայր։ Գործնական միջավայրում իրենց շատ կարճ ժամանակ հետո թույլատրվում է արդեն պրակտիկ գործունեություն ծավալել հյուրանոցներում կամ դուր գործակալություններում, տարբեր աշխատանքներ են հանձնարարվում և կարծես թե իրենք դիտարկում են արդեն իրենց ապագա աշխատակցին։ Այս առումով գտնում են, որ ավելի արդյունավետ է դուալ գործնական ուսուցման կազմակերպումը։ Այ մենք խոսում էինք, այ դուք էլ ձեր խոսքում ասացիք, որ այսօր, ասենք, այս IT ոլորտի զարգացումը մարդկան ստանում է, ասենք, այդ մասնագիտությունների գծով, բայց կարծես այդ ոլորտի զարգացումը ազդում է բոլոր մասնագիտությունների վրա, և ես կարծում եմ նաև այս մասնագիտության վրա, այսինքն երևի այդ զբոսավարը կամ այդ մասնագետը, որ կազմում է երթուղիներ, չգիտեմ, զբոսաշրջության ոլորտի աշխատակից է, այսպես ասենք, որտեղ ոչ բոլորն են զբոսավար, չէ, դառնում, հա, երևի ինչ որտեղ պիտի տիրապետի նաև IT ոլորտի, չգիտեմ, տարական գիտելիքների, համակարգչի, թերախոսի, այս ծրագրերին և այլն, սրան ուշադրություն դարձվում է, թե չէ։ Տեսեք, դուալ մեկ կրթական համակարգը, որ իրենց ենթադրում է պրակտիկ գործունեություն դաշտում, պարզպես, հա, էքսկուրսիաների կազմակերպում, ինքը բազմաբաղադրիչ մի համակարգ է, որ ուսանողը երկրորդ կուրսից սկսած ծանոթանում է իր ավակ ուսանող ընկերների հետ և միջոցով։ Կազմակերպող կրթական ծրագրում, այսպես է, էքսկուրսիաների, սկսած սնունդը, ավարտած տեքստով կազմում են ուսանողները մեր հսկողությամբ, բայց հիմնականում արդեն ուսանողների կողմից։ Երթուղին մշակվում է, երթուղին մենք որոշում ենք, որ ուղղությամբ են գնում։ Հետևաբար որոշում է այդ ուղղության երկարությունը, կիլոմետրաժը։ Ուսանողները պայմանավորվում են տուրիստական կազմակերպությամբ, այսինքն կիլոմետր են հաշվում, մենք պայմանավորվում ենք այն կազմակերպության հետ, որը ավտոբուս պիտի տրամադրի։ Այսինքն շատերը, որ պատկերացնում են, ասենք, այս ոլորտը միայն զբոսավար, որ պիտի լինի, ասենք, մատուցի, բայց ուզում եմ ասել, որ սա նաև այդ ծրագիրը կազմել է և այլն, այսինքն դուք պատրաստում եք ոչ միայն զբոսավար, հա, դուք պատրաստում եք, ասենք, այս զբոսաշրջային ոլորտի մասնագետ, չէ, լայն մասով, այո, սա շեշտենք, որ որովհետև զբոսավարը այն մանձն է, որը էքսկուրսիա անցկացնում, ուղղորդում է, հա, բայց դրան սա երևացող մասն է, բայց այդ նույն զբոսավարը զանգերի միջոցով կազմակերպում է սնունդը, զանգերի միջոցով կազմակերպում է հյուրանոցների ամրագրում, եթե ամրագրված է, ուրեմն հաստատումը և այլն, առաջին որոշակի բուժօգնության հարցեր, չնախատեսված բազմաթիվ խնդիրներ, որոնք մեր էքսկուրսիաների ընթացքում պարբերաբար մենք կիրառում ենք, այսպես նաև որոշակի շոկային վիճակներում, երբ որ օրինակի համար եղանակային պայմանների կամ որոշակի այլ պատճառներով մեր երթուղին ստիպված ենք լինում մի հուշարձան կամ մի տարածք չմտնել, որովհետև այնչով դա փոխարինել, իրենք միանգամից պատրաստում են այդ նույն հեռախոսների և հնարավորությունների միջոցով նախապատրաստել են, նախապես արդեն գիտեն, ավակները փոխանցում են, խաղեր են նախապատրաստում, հարցեր են նախապատրաստում, եսպես ասենք, ժամանցային որոշակի ծրագրեր են նախատեսում, պար կլինի, ֆիլմերից հատվածներ կլինի, անեկդոտներ կլինեն, կոլորիտային պատմություններ կլինեն այս կամ այն տարածաշրջանին բնորոշ, որի միջոցով դու կոմպենսացնում ես այն, ինչը որ դու չես հասցրել հուշարձան այս կամ այն պատճառով մտնել կամ այս կամ այն լոկացիան չմտնել։
Սրան զուգահեռ բավական է տարկիր են, որ երբեմն մենք սովոր ենք, մենակ եկեղեցիներ ցույց տալ եւ այլն, մենք նաեւ մեր տուրերի եւ երթուղիների մեջ ներառում ենք հնագիտական հուշարձաններ, ներառում ենք ամրոցներ, ներառում ենք գաստրոբակեր, գինու հետ կապված այգիներ կամ գինեգործարաններ, այլ վայրեր, որոնք հարմար են, անհրաժեշտ են զբոսաշրջային ամբողջական պատկեր տալու զբոսաշրջիկին։ Այսինքն ուսանողը, երբ որ կարդում է այսպիսի գինեգործարան կա, ինքը մտնում է այդ գինեգործարանը, տեսնում է ինչպես են պատրաստում, եւ արդեն իր մոտ բազմաթիվ հարցեր փակված են, ինքը արդեն տիրապետում է, գոնե թե տեսելա կարողա պատմի ինչ-որ մի բան։ Երթուղիների կիլոմետրերը, այս գյուղից հետո որ գյուղն է գալիս, այս բնակավայրից հետո որն է, լեռներ աջ կամ ձախ կողմերում ինչեր կան, այս ամեն ինչը ժամանակին մենք քարտեզներ ենք բացում, հատուկ տուրիստական կային, հա, տուրիստական քարտեզներ կային, հիմա այդ ամեն ինչը հեռախոսների մեջ են և իրենք ամբողջ երթուղին կողքերը շուրջը նայելով, բնականաբար, որովհետև Հայաստանը պիտի նայես ոչ թե հեռախոսի միջից, այլ կողքերից, պատուհաններից, ավտոբուսի կամ ոտքով մանգալով, հետևաբար երթուղիներն են ճանաչում են ճանապարհները, որ գյուղից հետո որն է, ճանապարհային նշաններ, ուղղորդող նշաններ, այս ամեն ինչը երթուղիների մաս են, որոնք լրացնում են, հագեցնում են և ամբողջացնում են այն, ինչ որ մենք լսարանում փորձում ենք ներկտալ դասախոսությունների ժամանակ։ Հետարքիր է, դե հիմա ես գիտեմ, որ ասենք կան վճարովի, բայց լինում են նաև պետպատվերի տեղեր, այդ ձեզ մոտ այս մասնագիտության գծով կա պետպատվեր, թե չկա, կա պետպատվեր։ Այո, ունենք և անվճար և վճարովի տեղեր, ձեր պահանջարկը, քանի որ բարձր է, մեծ է, անվճար տեղերը շատ արագ սպառվում են, բարձր գնահատական ունեցող աշակերտները, այո, քանի որ քննություն չի նախատեսված տվյալ մասնագիտության համար, մրցութային են միայն ատեստատի գնահատականները, մրցութային ավելի առարկաներից համարվում է աշխարհագրությունը և օտարլեզուների իմացությունը, անգլերենի իմացությունը։ Հիմա գանք այս բնագավառում, ասում են, որ աշխատավարձը այդքան էլ ցածր չի, լինում է 200-250 000 դրամ, ես այդպես կարդացի, ասենք էլի, բայց երևի որ մասնավորեն կարող է տարբեր այսպես գներ լինեն, չէ, այսպես որ նայենք, ես ուզում եմ նայել, խոսել այդ մասնակցության գայթակիչ լինելու մասին, մի կողմը նաև որ մարդ կարող է երկու մասնագիտություն ձեռք բերել, ասենք այս ավարտելով հետո գնա բարձրագույն, նաև կարող է լեզուների խորանալ և այլն, բայց այ լուրջ, եթե ավարտեց, աշխատում է, մտածում եմ, որ ասենք եթե շատեր աղջիկներ են, մեծ մասը նրանց համար այսօր ասենք այդ գումարը քիչ չի, այսինքն եթե են ավանդական ձևով պիտի նայենք, որ տղամարդը պիտի ընտանիք պահի, չնայած հիմա դա էլ է խախտվել այս հասկացությունը, բայց այ աշխատատեղերի հարցը, այ ինչպես է այսօր Հայաստանում, որ ավարտում են ձեզ մոտ, ասենք աշխատանք հեշտ են գտնում, դժվար են գտնում, այ ինչ վիճակ է դարքիր է։ Պատասխանեմ ես հարցին, հետո պարոն Զաքյանը եթե ունի լրացնելու լրացնի, ինչքանով որ մենք ենք արդեն առնչվել այս խնդիրներին, ինչքանով որ մենք ենք ծանոթ, ուրեմն զբոսաշրջային կազմակերպությունում և հյուրանոցներում աշխատանքի տեղավորվելու ընդհանրապես խնդիր չունի մեր ուսանողը։ Նույնիսկ առաջարկում են, այս գործատուն ասում է, առաջարկում ենք չեն մնում, այսինքն այն ուսանողները, որոնք պետք է գնան առկա սովորեն, այստեղ խնդիր կա արդեն, իրենք չեն կարող ոլորտում աշխատել, որտեվ առկա ուսուցումը խանգարում է, այն ուսանողները, որ համատեղում են հեռակա ուսուցումը և աշխատանքը, շատ լավ կարողանում են, բարձրագույնի մասին եմ խոսում, շատ լավ համատեղում են, ու աղջիկների համար, ինչպես նշեցիք, բավականին նորմալ, կարելի ասել, այսօր Հայաստանի տենդենցներով նայելով բավականին բարձր վարձատրվում են, լավ մասնագետները միշտ բարձր են վարձատրվում և ունեն մեծ պահանջարկ, մեր մասնագիտության և այս գործնական ուսուցումը, ես կուզեի շեշտեի, առավելություններից մեկը հենց դրանում է կայանում, որ իրենք աշխատանքի տեղավորման խնդիր չեն ունենում ընդհանրապես, քանի որ այսպես հայտնի
է, որ գնում ես աշխատանքի ընդունվելու, միշտ հարցնում են, չէ, ունես աշխատանքային ստաժ, պրակտիկա եւ այլն, այսինքն շատ կարևորում են աշխատանքային, նախկինում աշխատել ես թե ոչ, քանի որ դու ալ ես գործնական ուսուցումը ինքը նաեւ ինչ որ չափով աշխատանքային արդեն պրոցեսի մեջ են լինում իրական միջավայրում, այս խնդիրը արդեն նվազում է մեզ մոտ, այսինքն դուալ կրթություն ստացած ուսանողը ընթացքում է արդեն տեղավորվում աշխատանքի, կարիք չունի ավարտին, շատ կարևոր է, այո, որ ընթացքում արդեն իրենք բազմապիսի աշխատանքային առաջարկներ են ստանում և շատ արագ տեղավորվում են աշխատանքի, եթե որոշել են ոլորտում աշխատեն։ Մի փոքր այսպես նորից գանք գումարներին, միջին հաշվով Հայաստանում զբոսավարը, ով էլի կոպիտ բաց դաշտում աշխատում է, նայած թե ինչ մակարդակ ունի, ստանում է մոտավորապես 10-ից մինչև 20-30 հազար դրամ օրական գումար, գումարած այլ վճարներ, որոնք այսպես թեյավճարի ձևով կամ այլն կարող են լինել, սա առաջինը։ Երկրորդ, եթե նայում ենք, որ ինքը կարող է ամսվա մեջ 10 օր աշխատի, այո, կարող է ստացվել նաև 200,000 կամ 250,000, մասնագետը գետին չի մնում, շատ են տանում, սա առաջինը։ Երկրորդ, եթե համեմատում ենք հյուրանոցային բիզնեսը, որտեղ հյուրն գալիս աշխատում, ադմինիստրատոր է աշխատում եւ այլն, այստեղ նորից գալիս են, նայած որ հյուրանոցում ես, ինչ կարգի է եւ այլն։ Նաեւ զբոսաշրջային կազմակերպությունները, որտեղ ոչ միայն զբոսավար ես աշխատում, այլ զբոսաշրջային փաթեթ կազմող, ծառայություն մատուցող եւ այլն, որը ոչ պակաս կարևոր, եթե ամեն ինչ լավ է կազմակերպված, զբոսավար ավելի լավ է աշխատում եւ այլն եւ այլն։ Հետեւաբար այստեղ էլ կան մեր ուսանողների շատերը, ովքեր մեր զրույցներում զգում ենք, որ եւ աշխատավարձն է բավական հետաքրքիր, եւ աշխատանքն է բավական հետաքրքիր, այսինքն արածի եւ ուրեմն ստացածը ուղիղ հարաբերական են շատ դեպքերում, մասնավորը դրա հնարավորություններն ունի իհարկե։ Ես շնորհակալ եմ, որ եկաք, դա հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներն էին Երևանի պետական հումանիտար քոլեջի զբոսաշրջային ծառայությունների սպասարկում օտար լեզվի խորացված իմացությամբ մասնագիտությամբ դասախոս Անահիտ Ստեփանյանը եւ էլի նույն մասնագիտությամբ դասախոս Արտավազ Զաքյանը, նրանց հետ զրուցեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք։